Այս ծրարում է պահված այն հաջողակ ավանդատուի պայմանագրի համարը, որի տերը 7 օր կանցկացնի Փարիզում։ Դա Անելիկ Բանկի եւ Գլոբուս Տուրս տուրիստական գործակալության նվերն է արձակուրդային ավանդ ներդրած այն հաճախորդին, ով քիչ անց կընտրվի պատահականության սկզբունքով։ Հաղարկությանը ներկա ավանդատուներից ոչ մեկը այդ միակ բախտավորը չէ, ուրախ լուրը շահողին հայտնում են հեռախոսով։ Ձեր անուն Աշոտ է, չէ։ Դե շնորհավորում եմ, շնորհակալ եմ ձեզնից, որ դուք վստահում եք մեզ։ Անելիկ բանկում արձակուրդային ավանդի հետ կապված նման խաղարկությունները շարունակական բնույթ են կրելու եւ մենք նախատեսում ենք նման ակցիաներ կազմակերպել մոտ ապագայում նույնպես։ Ուշադիր եղեք, մեր հաճախորդները եղեք, մնացեք մեզ հետ ու նաեւ հիշեցնեմ, որ Անելիկ բանկի բոլոր ավանդատուները ստանում են նվեր MasterCard կամ Visa card, plastic card է։ Այն, որ միայն արձակուրդային ավանդ ձևակերպած ավանդատուների թիվը 485-ն է, արդեն խոսում է Անելիկ բանկի նկատմամբ վստահության մասին։ Վերջին մեկ տարվա ընթացքում ավանդատունների թիվը աճել է ավելի քան 75%-ով, իսկ ընդհանուր ավանդային պորտֆելը ավելի քան 70%-ով։ Ցանկանայի նշել, որ արվա սկզբից ավանդային պորտֆելը աճել է ավելի քան 3.3 միլիարդ դրամով։ Վստահության ապացույցն է նաև այն, որ միայն այս տարի բանկի ավանդատունների թիվն ավելացել է 30%-ով։ Կայունություն եւ շահավետ պայմաններ, ահա թե ինչն է պատճառը, որ Անելիկ բանկի հաճախորդների թիվն ավելանում է տարեց տարի։ Փոխադարձ վստահության կարևոր գրավականի հանդիսանում նաև այն հանգամանքը, որ մեր ավանդատուներից բոլորը ցանկացած պայի կարող են վերցնել ինձ ավանդը կամ ավանդի մի մասը համապատասխան ամսվա տոկոսների պահպանմամբ։